Երևանի քաղաքապետի ընտրությունների ընթառաջ թիվ 1-ն իրականացնում է հասարակական կարծիքի ուսումնասիրություն, պարզելու թե քաղաքացիները ում կցանկանային տեսնել Երևանի քաղաքապետի պաշտոնում։ Այսօր հարցումը կիրականացնենք Արաբկիր վարչական շրջանում։ Ում կցանկանայիք տեսնել Երևանի քաղաքապետի պաշտոնում։ Ինձ համար մեկ է, բայց ես շատ եմ հարգում խելացի երիտասարդներին։ Ավելի գերադասում եմ Ավինյանին։ Բարդ հարցեր եք տալիս, չենք մտածել այդ ուղղությամբ, դեռ չենք կողմնորոշվում։ Առաջադրվածներին բոլորին չգիտենք էլ ճշտած, ովքեր են մասնակցում ընտրություններին։ Մենակ Մարությանին գիտենք ու Ավինյանին։ Մարությանին չէինք ուզի միանշանակ։ Մարությանին չէ։ Չէ, հա, մնացածը դե դժվար է ասել։ Տիգրան Ավինյանին։ Հայկոյին։ Զելյանյանը կա, ամենա ազնիվ մարդին կնա։ Բացարձակ ոչ մեկին նշվածներից։ Ցանկացած մեկին բացի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից։ Հիմիկվա մեր քաղաքապետի տեղակալը Տիգրան Ավինյանը։ Դեռ չեմ վճռի։ Առանձնապես ոչ ոքին դες չեմ ճանաչում, ուղղակի Հայկի գործունեությունը տեսնելով իրանք ուզենայինք տեսնել։ Անկեղծ ասած ոչ մեկին, որտեղ մոտավորապես քեսին չեմ ճանաչում, իսկ ես նոր հույս չիներ շուտ։ Դավիթ Խաժակյան։ Հենց ուսումնասիրում եմ։ Ավինյանին։ Խզմալյանին։ Դեռ չեմ կողմնորոշվել։ Արտակ Դալստյան։ Ճիշտ ասած ես գոհ եմ մեր այժմյան այս իշխանությունների բանի գործելավոճից։ Տիգրան Ավինյանին։ Չունեմ նախընտրած տարբերակներ։ Երևի Հայկին։ Հայկ Մարության։ Այս պահին որևէ թեկնածուի չեմ տեսնում։ Ավինյանին։ Դեռ չեմ որոշել։ Մի հատ կարքին տեր լինի, էլի։ Միայն ով հոգով, սրտով սիրում է իր քաղաքը, նվիրված, մտածի միայն քաղաքի մասին, ոչ թե քաղաքականության։ Ինձ թվում է Տիգրան Ավինյանը լավ էլ աշխատում է։ Հայկ Մարությանին։ Էդի գաղտնիքը։ Ավինյանին։ Չունեմ որևէ նախընտրություն։ Իմ համար մեկը։ Իհարկե, ես դերասանին չէ։ Ում երբեք չեք ցանկանա տեսնել այդ պաշտոնում։ Հա, հաստատ նախկիններին, հաստատ Մանեին։ Ավինյանի։ Նախկիններից ոչ մեկի։ Հայկոյին։ Ավինյանի չի ուզի։ Բոլոր նշվածներին։ Որ Երևանը չի սիրում եւ Երևանի հետ կապ չունի։ Դավաճան Տիգրան Ավինյանին։ Երևի հներից։ Ավինյան հաստատ չէ։ Չցանկացածներ շատ կան։ Մանե Թանդելյան կան, դե բան կա, դրանց չեմ ցանկանում։ Դե գիտեք ոչ, դա արդեն չէ, որը որ չես ցանկանում, դա պետք չի, բայց որը որ ցանկալի է, դա ես վերամշակես։